Տիկին Հակոբյան, դուք ինչպես եք մեկնաբանում Նիկոլ Փաշինյանի այցը Մոսկվա, դա ինչ ի վերջո տվեց Հայաստանին, որովհետև ըստ էության որևէ բովանդակային հանդիպումներ, քննարկումներ չունեցավ Հայաստանի վարչապետը։ Դուք չգիտեք, որ երկրորդ համաշխարհային պատերազմում գործուն մասնակցություն է ունեցել նաև Հայաստանը։ Մենք, լինելով փոքր երկիր, ունեցել ենք բազմաթիվ զոհեր և Մոսկվայում երկրորդ համաշխարհային պատերազմում տարած հաղթանակի հետ կապված հենց միջոցառում էր իրականացվում։ Բացի դա, հնարավոր է, որ ես չեմ հիշում նախորդ տարի պատճառը որն էր, կարծեմ կորոնավիրուսի տեստ էր, չեմ հիշում հիմա պատճառը, բայց երբեմն լինում է, ահա, երբեմն լինում է, որ այլ զբաղվածություններ հաշվի առնելով չի մասնակցում վարչապետը, մասնակցում է օրինակ փոխվարչապետը, չի մասնակցում փոխվարչապետը, մասնակցում է օրինակ արտաքին գործերի նախարարը կամ ազգային ժողովի նախագահը եւ այլն, դա կազմակերպչական հարց է։ Ինչ վերաբերում է ինչու է մասնակցել, իսկ ինչու չպետք է մասնակցի։ Մենք հայտարարել ենք, այո, դա այլ հարց է։ Դա այլ հարց է։ Մենք հայտարարել ենք նաև դիվերսիֆիկացման և դիվերսիֆիկացնող քաղաքականության մասին, և դա հենց նշանակում է, որ պետք է մասնակցել բոլոր ֆորմատներին և Ռուսաստանի Դաշնությունը խնդրահարույց երկիր չէ, մենք գործընկեր երկրներ ենք և փոխհարաբերվում ենք երկուստեք շահերը հաշվի առնելով։ Իսկ ինչու հանդիպումներ չեղավ, որովհետև Նիկոլ Փաշինյանն ինքն էլ ազգային ժողովի ամբիոնից ասում էր, որ սա հնարավորություն է քննարկումների, երկկողմ հարաբերությունների հետ կապված բանակցություններ ունենալ, բայց որևէ մեկի հետ հանդիպում չեղավ։ Արդյոք անակնկալ էր հայկական կողմի համար Ալիևի չմասնակցելը և վարչապետը այդ ակնկալիքով էր գնում, որ հնարավորություն ունենար բանակցել Ադրբեջանի ղեկավարի հետ։ Մենք ցանկացած հարթակում իհարկե ուրախ ենք բանակցելու համար, սակայն դա կախված չէ մեր որոշումներից, հա, մենք մեր որոշումները այլ, ուրեմն նպատակով ենք կայացնում։ Ինչ վերաբերում է ինչու հանդիպումներ չունեցավ, ես խորհուրդ կտամ հենց վարչապետին այդ հարցը ուղղել։ Ես դեռևս խմբակցությունը հանդիպելու հնարավորություն չի ունեցել և մենք այդ հարցը չենք ուղղել, որ գոնե հղում անելով պատասխանի, ես ազգային ժողովի պատգամավոր եմ։ Ինչու՞։ Չէ, ախր ես չեմ հասկանում ինչու եք դուք տենց ինչ որ մի երկրի հետ ինչ որ մի հարաբերությունները անպայման հակակշռում մյուս երկրի շահերի հետ։ Տիկին Հակոբյան, իսկ ինչու են զորախումբ գնալու համար Հայաստանի ղեկավարը, ասում էին Զելենսկին էր սպառնում, այսինքն այդ սպառնալիքների ելնելով ենք մենք ասում, կարող Հայաստանը խնդիրներ ունեն արևմուտքում։ Տեսեք, Զելենսկին ինչ որ հայտարարություն արել, որը վերաբերում է ամբողջ աշխարհին և Հայաստանին չի վերաբերում, և այդ հայտարարությունը տեսնելուց հետո էլ մենք գնացել ենք և Հակոբյան, իսկ որ Հայաստանի վարչապետը գնում է ռազմավարական դաշնակից հանդիսացող երկիր և այդ երկրի ղեկավարի հետ երկկողմ հանդիպում չի լինում, սա արդյոք չի խոսում այնպիսի խնդիրների մասին, որոնք իսկապես կան և որոնք չի հաջողվում հաղթահարել։ Ես տեղեկացված չեմ հանդիպումների մասին և չեմ կարող գնահատական տալ, որովհետև կարող է պաշտոնական երկկողմ հանդիպում չի եղել, բայց այլ շփումներ են եղել, հեչ պարտադիր չի դրոշները դնել, նստել, որպեսզի ինչ որ խոսակցություն ունենալ, հնարավոր է այլ ֆորմատներում խոսակցություն, և ես ձեզ ասեմ ավելին, երբեմն կարող ես օրինակ ընթրիքի ընթացքում ավելին խոսել, քան այդ տեսախցիկների առաջ, այդ բանակցությունների ընթացքում, այնպես որ այդպես չի էլի դիվանագիտությունը, որ անպայման պետք է պաշտոնական հանդիպումը դրված լինի, որ կարողանաս ինչ որ խոսակցություններ ունենալ։ Իսկ պաշտոնականից զատ այլ հանդիպումների կամ շփումների մասին ես ասացի, որ տեղեկացված չեմ։ Տիկին Հակոբյան, իսկ ինչու զորախումբ չէր ուղարկել Հայաստանը, որովհետև քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները հայտարարում էին, որ դա նաև մեր հաղթանակն էր և Հայաստանը ծանրակշիռ ներկայություն է ունեցել պատերազմում։ Ես խորհուրդ եմ տալիս կառավարությանը այդ հարցը ուղղել, որովհետև ես որ բոլոր երկրների ես չեմ հետևել ուրեմն այդ շքերթին, այո, տոնական, և չեմ կարող ասել, և առհասարակ այս հարցը պետք է տալ կառավարությանը, ոչ թե պատգամավորին։ Եվ նախորդ շաբաթ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները ազգային ժողովում կապված ընդդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչներին հնդով մինչև վիրավորական համբալ, ածի, պատվալ տանեմ, սաղիթ լցնեմ եւ այլն եւ այլն։ Սա Հայաստանի ղեկավարի լեքսիկոն է եւ դա իրականում կա իրավապահների հետ կապված, հա, խնդիր դրանք պետք է լուծվեն իրավապահ համակարգի ներկայացուցիչների կողմից եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ ինքը ասում է, որ ես օրինակ քննիչ չեմ, դատախազ չեմ եւ միանգամից ասում է սաղիթ տանեմ, լցնեմ ածը, պատվալը, ըստ էության հակասության մեջ է եւ ինչպես եք վերաբերում, որ ընդդիմադիր պատգամավորին երկրի օրենսդիր ներկայացուցիչներին ասում է համբալ։ Տեսեք, երբ որ դուք նման կերպ եք մեկնաբանում վարչապետի խոսքը, դրա համար էլ հասարակության մեջ սխալ կարծիք է ձևավորվում, որ վարչապետն ասել է սաղիթ տանելու եմ, լցնեմ պատվալը։ Ասել է, եթե ընդդիմադիր մամուլին հետևեմ, ձեզ բոլորիդ պետքա տանեմ լցնել պատվալ ու այո, եւ ոչ միայն դա, այլև կախել հրապարակից, որովհետեւ դուք չեք շփվում քաղաքացիների հետ, չգիտեք, որ նման պահանջ կա հասարակության մեջ, չգիտեք, որ մամուլի հրապարակումներին որ լսես, որ մամուլի հրապարակումներին հետևես, հենց այդպես էլ պետք է անես, բայց դրանով չի առաջնորդվում։ Վարչապետն ասում է, մամուլով ես չեմ առաջնորդվում, ես չեմ կարող միայն մամուլով, ձեր ասած մամուլին հղում անելով, տենց անեմ, որ տենց անեմ, ձեզ բոլորիդ պետք է տանեմ, լցնեմ պատվալը։ Հիմա դուք դա ասում եք, ուրեմն մեկնաբանելով, որ վարչապետն ասել է, ձեզ տանելու եմ, լցնեմ պատվալը։ Ինչ որ մարդիկ էլ վարչապետի ասած տեղս է հասել, ասում էին վիզը կտրելու սպառնալիք, չգիտեմ ինչեր, եւ այդպես է մանիպուլյացիան այդպես է լինում։ Ես իմ հարցը արտահայտության համար, որը քրեական ենթամշակույթի տարրերին է հարիր, այդ արտահայտության համար ինքը կալանավայրում է։ Պատասխան եք տալու։ Նույնը կրկնում է վարչապետը։ Մեկ մասով արդեն փաստաբան Արայիկ Պապիկյանը հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազություն, եթե անձին այդ արտահայտությունների համար քրեական տարրեր եք, ենթամշակույթի տարրեր եք տեսնում, ապա վարչապետն էլ է նույն արտահայտությունը։ Հիմա ես էլ եմ ասում, որ իրանք պատասխան են տալու, թող նույնն էլ իմ հանդեպ անեն, ես խնդիր չունեմ։ Ես, հա, լավ, թող ավարտեմ Լիլիթը։ Բա ինչ պետք է անեն, պետք է բոլորն էլ պատասխան տան իրանց արածների կամ անգործության համար։ Նաև վարչապետը նշեց, որ իհարկե այստեղ բուռն քննարկման առարկա հանդիսացավ, որ երբ գնում է մարզեր, բնակիչները իրեն ասում են, թե ինչու Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը նստած չեն, այստեղ էլ Արծվիկ Հակոբյանը հակադարձեց, Մինասյան։ Արծվիկ Մինասյան, ներողություն, հակադարձեց եւ այլ մեջբերում արեց։ Իսկ խնդրեմ նաև ձեր Ինչ հանդիպումներում մեջբերում արեց։ Հա, որ մեզ են ասում։ Հա, տեսեք, ես Ես ամենաշատ մեղադրանքը մեզ, ինձ լսել եմ, որ ինչու նախկին թալանչիները նստած չեն։ Եվ ձեզ էլ եմ վստահաբար այդ նույն հարցերը տալիս, ինչու նստած չեն։ Եվ իրականությունն է ասել վարչապետը, տենց բան չի էլ, այսօր դուրս եկեք փողոց, այս ձեր ուղիղ եթերով դուրս եկեք, ասեք ձեր ամենամեծ, ուրեմն քննադատությունը իշխանությանը 18 թվականից հետո կառավարող։ Իրանք վստահ են։ Արցախյանը նաև Արցախը Բայց չեմ լսի, ինչ եք ասում։ Մարզերում արդյոք ուրիշ քննադատություն չեք լսում եւ հատկապես Շատ եմ, ասեմ, ամենամեծ։ Տեսեք, հիմա կրակոցները շարունակվում են, մարդիկ ասում են, եթե այսպես շարունակվի, մենք թողնելու ենք, դուրս գանք մեր տներից։ Այս հարցով արդյոք մտահոգություն։ Ես ինքս նախորդ 3 օրերը եղել եմ Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերում մինչեւ Ագարակ, հա, եւ բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել քաղաքացիների հետ եւ լսել եմ մարդկանց մտահոգությունները, մարդկանց տեսլականն եմ նաեւ տեսել, լսել իրենցից եւ սահմանային միջադեպերի մասին, կրակոցների մասին, ոչ միջադեպերի, սրանց հստակ նաեւ մենք մեր ուրեմն պատկերացումներն ասել ենք, հա, դրանք ինչի հետևանք են։ Բանն այն է, որ խաղաղության համաձայնագրի վերջին, հա, նամակից հետո եւ հայտարարումից հետո, որ խաղաղության համաձայնագիրը տեքստը երկուստեք արդեն համաձայնեցված է, սա անակնկալ է եղել Ադրբեջանի իշխանությունների համար եւ Ադրբեջանը հետեւողականորեն փորձում է Հայաստանից ստանալ ագրեսորի կերպար եւ դիրքավորվել իբրեւ խաղաղասեր միջազգային հանրության առաջ եւ հիմա սկզբում կհիշեք երևի, որ կրակոցների մասին սուտ տեղեկություններ էին, հա, հայտնում իրենց պաշտպանության նախարարությունը, որ Հայաստանը կրակում է, սակայն դրա հետ կապված չկային, ուրեմն փաստեր չկային դրա համար մենք հայտարարում էինք, որ եթե կան փաստեր դրա հետ կապված, խնդրեմ ներկայացրեք, որովհետև զինվորը ուրեմն հրաման ունի չկրակել խաղաղ իրավիճակում ցանկացած ուղղությամբ։ Այնպես որ եւ քանի որ չկային փաստեր դրա հետ կապված, Ադրբեջանը սկսեց անկանոն կրակել։ Հետո այդ կրակոցները երբեմն դեպի Հայաստան են ուղղվում, ինչը քննադատվում է մեր կողմից, սակայն սրան արձագանքել պատասխան կրակոցով, սա, այսպես ասած, քարտ տալ է Ադրբեջանի ձեռքում, որպեսզի իր ցանկացած այդ ագրեսորի եւ ոչ խաղաղասերի կերպարը Հայաստանից կարողանա ստեղծել։ Տիկին Հակոբյան, արդեն տների տանիքներին են կրակում։ Ես ասացի, այո, դա ցավալի է եւ մենք քննադատում ենք այդ ամեն ինչը։ Եւ սակայն սա չի նշանակում, որ մենք պետքա պատասխան կրակենք, որովհետեւ սա նշանակելու է իրենց ուրեմն ցանկության, հա, հաղթանակը։ Տիկին Հակոբյան, մի հատ սարսափի մեջ ապրեն, ուղղակի։ Ես պատասխանեցի ձեզ, ես այդ մարդկանց հետ հանդիպումից եմ գալիս եւ իրենց տեսակետը լավ գիտեմ։ Տիկին Հակոբյան, անցած մի րոպե։ Անցած շաբաթ արտգործնախարարը հայտարարեց, որ բանակցային գործընթացում հնարավոր է լինեն լավ նորություններ, թեև ասաց առաջընթաց դեռ չկա, բայց ինչ որ դրական ակնարկներ էր անում։ Ես ուզում եմ հասկանալ, հայտնի է, փաստաթուղթը համաձայնեցված է, Ադրբեջանը նախապայմաններ է հնչեցնում, համարում է, որ դրանք լեգիտիմ են։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչի շուրջ է խոսակցությունը, տիկին Հակոբյան, այդ նախապայմանների շուրջ Հայաստանը արդյոք փորձում է Ադրբեջանին համոզել, փաստարկներ ներկայացնել, որ դրանք ժամանակի ընթացքում կատարվող նախապայմաններ են եւ դա է նաեւ արտգործնախարարի լավատեսության հիմքում։ Մենք երկու նախապայմանների հետ էլ կապված մեր դիրքորոշումը հայտնել ենք։ Ինչ վերաբերում է ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարմանը, ապա վարչապետը նաև հայտարարել է, որ պատրաստ է միառժամանակ եւ խաղաղության համաձայնագիրը ստորագրել եւ Մինսկի խմբի լուծարման փաստաթուղթը եւ բազմաթիվ են հիմնավորումները, թե ինչու։ Ինչ վերաբերում է երկրորդ այսպես կոչված նախապայմանին, ապա առհասարակ նախապայմաններ դնելը եւ դրանք չներառելը փաստաթղթում, սա արդեն խնդիր է, հա։ Եթե կային պայմաններ, որոնք պետք են խաղաղության համաձայնագիր ունենալու համար, դրանք պետք է ներառված լինեին փաստաթղթում։ Բայց դուք տեսաք, որ դուք գիտեք, չեք տեսել, բայց ես վստահեցնում եմ, որ նման նախապայման, նման դրույթներ չկան խաղաղության համաձայնագրում, ինչպես նաև չկա այդ ընդդիմության, այսպես ասած, ժամանակին, հա, գորգորոսները այն մասին, որ հեսա ճանապարհ են տալու, միջանցք են տալու եւ այլն։ Ինչ վերաբերում է սահմանադրական փոփոխություններին, սրա մասին մենք եւս շատ երկար սրա մասին խոսել ենք, եթե կցանկանաք նորից կխոսեմ, բայց կփոխվի չէ, որ սահմանադրական փոփոխությունները, սրանք մեր օրակարգային հարցերն են եղել դեռևս հեղափոխությունից անմիջապես հետո, եւ մինչ Ադրբեջանի կողմից կլինեին նման խոսակցություններ, վարչապետն արդեն իսկ հենց հանրայինի եթերում դրա մասին հայտարարել էր։ Բացի դա, այն խնդիրը, որը մատնանշում է Ադրբեջանը իբրև խնդիր իր հավակնություն իր տարածքների հանդեպ, սրա հետ կապված եւս բազմաթիվ պարզաբանումներ կան, այդ թվում մեր սահմանադրական դատարանի սեպտեմբերի 26-ի որոշումը։ Շատ լավ, տիկին Հակոբյան, այդ դեպքում ինչի շուրջ է հիմա խոսակցությունը Բաքվի հետ։ Դե ակնհայտ է, չէ, որ ես չեմ կարող այդ մասին խոսել, այնպես ինչպես արտգործնախարարը չի խոսել, բայց մենք աշխատում ենք եւ աշխատում ենք նրա համար, որ ունենանք լավ նորություններ։ Եվ հենց նորությունները լինում են անպայման կոմունիկացվում են, էլի։ Չի ստացվում, որ հենց այդ նախապայմանների շուրջ են խոսակցությունները, որովհետեւ այլ օրակարգ ստեղծել։ Ոչ, չի ստացվում այդպես։ Ես ասացի, մենք երկու նախապայմանի հետ կապված շատ բարձրաձայն խոսել ենք, ասել ենք, որ մի այսպես կոչված նախապայմանը մենք խնդիր չենք տեսնում, մյուս այսպես կոչված նախապայմանը մենք խնդիր տեսնում ենք, որովհետև ասացի ինչու, որովհետև դա չի խոչընդոտում։ Հիմքը ի՞նչն է, դա եմ ուզում հասկանալ։ Հենց դրանք ամենօրյա աշխատանքներն են։ Եվ հենց լինեն առաջընթացներ, անպայման։ Այսինքն Ադրբեջանը հնարավոր է հետ քայլ անի իր առաջարկն, իր նախապայմաններից։ Ես այն ինչ ասել է արտգործնախարարը, դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել։ Հակոբյան, ձեր թույլտվությամբ ես ուզում եմ իմանալ, էլի դուք կանանց բանտ ինչու էիք գնացել։ Իսկ ինչու չպետք է գնամ։ Դուք արտաքին Հայաստանի Հանրապետության ինչ կապ ունի։ Ես մարզել եմ գնացել, ես տարածքային կառավարման այդ հանձնաժողովից չեմ, ուրեմն չպետք է գնամ։ Հրավիրեմ ձեր, թե ինքն էր ձեզ հրավիրել, շատ հետաքրքիր էր։ Ինչ կապ ունի կազմակերպչական հարցերը։ Ինչ տվեց այդ հանդիպումը կանանց եւ ձեզ։ Հիմա որ մարդու իրավունքների պաշտպանը գա զեկույցի, ես կխնդրեմ նաեւ մեր հանդիպման արդյունքներից որոշակի բարձրաձայնի եւ ուզում եմ նաեւ հիշեք, որ այսօր քրեակատարողական հիմնարկներում մեր քաղաքացիներն են եւ կապ չունի քրեակատարողական հիմնարկում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, թե ազգային ժողովում քաղաքացի են եւ բոլորի իշխանությունը կամ պատգամավորն ենք, այնպես որ այնտեղ էլ կային խնդիրներ, այնտեղ էլ ես եմ ցանկություն հայտնել գնալու եւ նաեւ ասեմ, որ հետագայում եւս գնալու եմ, որովհետեւ առաջին զգացողությունը ինչպիսին էր։ Օրինակ ես ինքս շատ եմ բանտեր գնում եւ ունեցել եմ ձեր զգացողությունը, որ բանտ մտաք։ Առաջին զգացողությունը ինչ է նշանակում, ինչպիսին էր։ Զգացիք եւ մտաք բանտ։ Ամեն դեպքում այնտեղ զգացողություն։ Ես պահման պայմանները կանայք են կալանավորված, ամեն Ես պատասխանում, ես հասկացա, անմիջապես հասկանում եմ։ Պահման պայմանները, ուրեմն հենց բանտարկյալները եւս արձանագրում էին, որ անհամեմատելի լավն են եւ ես ինքս էլ հնարավորություն ունեցա տեսնելու այդ պայմանները։ Նախորդ տարի է կարծեմ վերանորոգումն ավարտվել, կան բոլոր հնարավորությունները, նաեւ օրենսդրական տարբեր փոփոխություններ են տեղի ունեցել եւ այսօր կալանավայրում գտնվող կանայք կարող են կարողությունների զարգացման տարբեր ծրագրերից օգտվել, որպեսզի հետագայում կարողանան նաեւ հասարակության մեջ շարունակել աշխատել եւ ապրել։ Տիկին Հակոբյան, իսկ առաջիկայում հնարավոր է այցելեք գյումրեցի լրագրող Լիլիթ Աղեկյանին, ում տեղափոխել են Աբովյան քրեակատարողական հիմնարկ, եթե դեպքից տեղյակ եք ինչեր են խոսում, որ տեսախցիկի առջև ստիպել են մերկանալ տիկին Աղեկյանին եւ նմանօրինակ այլ դեպքեր։ Անկեղծ ասած, ես այսօր առավոտյան եմ նման մի քանի ուրեմն կամ ստատուսներ եմ տեսել, կամ նյութեր եմ տեսել եւ մանրամասներից տեղյակ չեմ, բայց իհարկե ինձ որպես նաև կին մտահոգում է, եթե դա իրականություն է, ապա մենք շատ լուրջ հարցեր ունենք իրավապահ համակարգին, իսկ այցելության հետ կապված ես չեմ կարող հիմա նման բան խոստանալ, որովհետև օրակարգից է կախված, հնարավոր է։ Քանի որ իշխանության ներկայացուցիչները վարչապետի մակարդակով հայտարարում են, որ ընդդիմադիրներին ԱԱՑ պատվալներ տանելու, կախելու, այդպես կոչեր են, հա, հնչեցնում, իշխանությունը ի՞նչ է պատրաստվում անել։ Մենք ենք կոչեր հնչեցնում։ Չէ, ժողովուրդը։ Ժողովուրդը, հա։ Դե դուք քիչ առաջ նաև հնարավորություն ունեցաք լսելու գլխավոր դատախազի զեկույցը եւ գործուն քայլեր դա գործուն, հա, այսինքն բանը պատվալ լցնելու, սա ժողովրդավարական երկիր է եւ ԱԱՑ պատվալում հայտնվում են այն մարդիկ, ովքեր պետք է հայտնվեն ԱԱՑ պատվալում եւ ոչ թե ինչ որ լրագրողի միայն հրապարակումը հիմք ընդունելով կամ ինչ որ քաղաքացու, այո, դուք էլ եք, չէ, ժողովրդի ձայնն եք, չէ, մեկ-մեկ բարձրաձայնում։ Լինում է, որ նաեւ ժողովրդի ձայնն եք բարձրացնում։ Հա։ Եւ ձեր եւ քաղաքացիների տարբեր ահազանգեր միայն հիմք ընդունելով չես կարող ցանկացած մարդու տանել ԱԱՑ պատվալ։ Հնարավոր է, որ օրենսդրության մեջ փոփոխություններ արվեն այդ ժողովրդի կոչը հաշվի առնելով եւ մարդկանց կախաղան հանելը դառնա Հայաստանում արդարադատության գործիքներից մեկը։ Եթե նման ցանկություն ունենայինք, նախ մենք այս երկրում հեղափոխություն չենք կարող իրականացնել, որովհետև այո, ժամանակին հենց նման կերպ էին հարցերը լուծվում, մենք ժողովրդավարական ուղով ենք գնում, մենք անգամ այդ տարիներով, տասնամյակներով թալանածը եւ այլը հետ բերելու համար ինստիտուտներ ենք ստեղծել, դատարաններ ենք ստեղծել, ատյաններով իր օրենք ենք ընդունել, որպեսզի ինստիտուցիոնալ ճանապարհով գնալ, այլ ոչ թե վերցնել ուղարկի ձեռքներից եւ բաժանել ժողովրդին։ Վարչապետը ասում է դու նստելու ես, հիմա դա քաղաքական թե իրավականներին հրահանգ է։ Ես հիմա բան էլի տենց չեմ կարող վերլուծության ենթարկել ամեն վայրկյանը, ես իմ տպավորությունն եմ ասում, եթե նայենք արածներին, բոլորը պետք է նստեին, իհարկե պետք է նստեին։ Դուք չգիտեք, որ իրանց մեծ մասը պետք է ստեղ չլիներ։ Որովհետև այնպես չեն արել, որ կարողանաս մի օրում դա բացահայտել։ Եվ մի գործի հետևից գնալուց բազմաթիվ խոչընդոտներ ես տեսնում, որը այլոց իրավունքներ կարող ես խախտել, այսինչ արդարությանը հասնելու համար։ Պետք է ստեղ չլիներ։ Այնպես անում է, որ հաջորդ իշխանությունը կարողանա հեշտ բացահայտել տիկին Հարությունյանին։ Մենք այնպիսի գործողություններ չենք անում, որպեսզի հետո պատասխան տանք։ Սա չի նշանակում, որ չկան վատ դրսևորումներ, եւ դա բնական է։ Ցանկացած հասարակության մեջ, ցանկացած երկրում չկան, հա, միանշանակ, այ այսինչ երկրում բացարձակ չկան ոչ մի կոռուպցիոն դրսևորում, այսինչ երկրում չկա բացարձակ մարդասպանություն, այսինչ երկրում չկա բացարձակ գողություն։ Ցանկացած արատավոր դրսևորում ցանկացած հասարակությունում կա, բայց հարցն այն է, այդ արատավոր դրսևորումների հանդեպ ինչպիսի վերաբերմունք ունի դրա համար պատասխանատու իշխանությունը, արդյոք այդ օրինակ թալանը համակարգային է թե ոչ, եթե լիներ համակարգային, ապա դուք այսօր օրինակ Անիֆի հետ կապված հարցեր չէիք կարող ուղղել եւ միգուցե չկարողանայիք իմանալ, որովհետեւ այդ մասին առաջին հանձնարարականները հենց վարչապետի կողմից է եղել, ոչ թե լրատվամիջոցների։ Իշխանության տարիներին ամեն երկրորդ լրագրողը հարցնում էր Սաշիկ Սարգսյանի 50-50-ների մասին, եւ դա բացարձակ չէր խոսում այն մասին, որ բաց հասարակություն է, ինքը կոռուպցիայի դեմ պայքար կա։ Հիմա անընդհատ ինչ եք բերում այն հարցը առաջ, որ լրագրողը կարողանում է Անիֆի մասին հրապարակում անել։ Ասում եմ, լավ է անում, ես վատ բան չեմ ասում, ինչքան շատ անեք, այնքան լավ, ես դա միայն ողջունում եմ, ես էլ եմ նախկին լրագրող, տեսեք, չէ, ես ասում եմ, վարչապետն էր տվել արդեն իսկ հանձնարարականներ Անիֆի հետ կապված խնդիրներ տեսնելով, եւ եթե լիներ համակարգային կոռուպցիա, ապա Անիֆի հետ կապված միջադեպերը կամ խնդիրները ենթադրելի չէին լինի նաև լրատվամիջոցների աչքի առաջ, որովհետև այդ մասին չէր խոսա վարչապետը առաջինը։ Դրա մասին է ամբողջ խոսքը։ Թե չէ, իհարկե, լինում է, որ իսկ ինչի եք մտածում, որ ձեր ոչ մի բացահայտում չի գնում եւ չի հասնում ինչ որ հանգրվանի։ Բայց այդ ամեն ինչը քննարկվում է, դրվում է համապատասխան մարդկանց սեղանին եւ դրա համար շատ շնորհակալություն լրատվամիջոցների ներկայացուցիչներին օգնելու համար բացահայտելու բաներ, որոնք պարզ է, որ միայն մենք չենք կարող տեսնել։ Գործընկերները Facebook-ում բաց ստատուսներ են դրում։ Ես չգիտեմ ինչի մասին եք ասում։ Այսինքն դուք սպառնալիք չեք համարում այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանն ասում է՝ վզներդ կկտրեմ, աղաձը պատվալերն եմ ձեզ գցել։ Վարչապետը չի ասել վզներդ կկտրեմ, խնդրում եմ, ժողովուրդ, նոր խոսում էի, որ ասել է, աստեղս ներս եք հասցրել, ինչի մասին է խոսքը, չի կարելի մանիպուլացնել հասարակությանը։ Ես նոր խոսում էի ձեր կարևոր, ուրեմն, ֆունկցիայի մասին հասարակության մեջ, կոչվում եք չորրորդ իշխանություն։ Չի կարելի մանիպուլացնել իրականությունը, էլի, կամ սուտ բաներ ասել։ Ինչ է ցույց տալիս Նիկոլ Փաշինյանը։ Ասել է, ստեղս եք հասցրել, այդ երբեմն տենց շուրթերով շատ ակտիվ կարողանում եք հասկանալ, այդ շատ պարզ երևում է, որ ասում է, ստեղս եք հասցրել։ Համբալերը նորմալ է։ Համբալը ասում Ես չեմ կարող մեկնաբանել, ժողովուրդ, ով ինչ ասի, ամեն ինչ։ Ես շատ բաներ եմ լսում։ Ինձ համար ընդունելի չի, ինձ համար ընդունելի չի, երբ որ պատգամավորներին ասում են հայրենիք հանձնող։ Դա ինձ համար ամենամեծ վիրավորանքն է։ Համբալ կարելի Եթե սկսենք այդտեղից, շատ քաղաքականությունը եւ հնարավոր է տարբեր մեկնաբանություններ։ Խորհրդարանի դահլիճում վարչապետը համբալ բառն է օգտագործում։ Ես ասացի, ինձ համար կան շատ էլի դրսևորումներ, կան դրսևորումներ, եւ դուք, վարչապետը երևի աշխարհի ամենաբաց պաշտոնյաներից է, հնարավորություն ունենալու եք վստահաբար հարցեր ուղղելու եւ ուղղեք հարցերը եւ վստահ եմ, որ վարչապետը չունի իմ մեկնաբանության կարիքը։ Չէ, ձեր կարծիքն է հետաքրքիր։ Ես ասացի, ինձ դուր չի գալիս, երբ որ ինձ ասում են հայրենիք հանձնող։ Իսկ որ համբալ ասեն, դուր Ես ասացի դրան, հիմա որ դուք 5 անգամ տենց մեծ աչքերով չորս կողմից նույն հարցը տալիս եք, իմ պատասխանը չի փոխվելու դրան։